Հակոբյանների կյանքի տխուր պատմությանը ծանոթանալու համար ուղևորվեցինք Արարատի նոր Գյուրին գյուղ։ Մինչև տուն մտնելը ձայներ լսեցինք, Արսենն ու Աշոտը երգում էին. Մամ ջան, չտխրես, շատ չմտածես, կռիվ ընկնում ախպերս դու ես։ Երբ հարցրի ինչու հենց այս երգը, ասացին, որ տխուր ժամանակ սա են երգում։ Ընտանիքում 3 անչափահաս երեխա է մեծանում։ Նրանց մայրը, Երանուհին, պատմեց, որ ամուսինը, Գառնիկը, առողջական խնդիրներ ունի և գիշերը նորից նոպա է ունեցել։ Արդեն հասկանալի էր տղաների տրամադրության պատճառը։ Անբուժելի է իր ամոթը։ Ստիպած համակերպում եմ, չեմ կարելի ոչ մի բան անեմ։ Կարա որ ներվանյանամ, վատանամ, կոգործս փակվի, ես ընգնեմ գետին, թեպկտամ։ Հենց գիտակցությունը կորցնում է, որը ոչ մեկի չի հիշում։ Հաղթում տնինք մինտեղ կսկվում է, բայց հերի հետակարի։ Բայց ես գիտեմ էլ ենք, հիմա նոր դեղեր են գրում, որ կոնա ինքը դեղեր ստանա, դրանով ասենք հաճախակի չկրկնում էդ ամեն ինչ։ Գյուղի ճանապարհի քանդված լինելու պատճառով շտապօգնության մեքենան հաճախ այդտեղ չի գալիս, ու Երանուհին պետք է և ամուսնուն օգնի, և վախից կուչ եկած երեխաներին գոտեպնդի։ Ես ինքս ինձ անզոր եմ այդ պահին զգում, դեմ ես մենակ եմ ու չգիտեմ այդ պահին ինչ անեմ իր համար։ Այս ժամանակ վարանացում եմ ղերուկ նստակ, մենք էլ ղերուկ նստում ենք, բանկ ենք անում։ Ինձ միշտ ասել են անապին դիմիտրոլ իրացրի, իսկ ինքը կհանգստանա։ Ասենք ուզեցնեմ սրսկեմ, բայց մենակ եմ եղել, ասենք ինքը շարժվել է, ագրեսիվացել է, ես չեմ կարողացել իրան ասենք բռնել։ Կնիկս ասում է, որ երեխեք վախեցան բան, բայց ես իր տխրում չեմ ուզում, որ ես ձևը լինի։ Փորձում եմ հանգստացնեմ ամեն դեպքում, բայց դա եթե արդեն առողջության հետ վիճակում եմ, քիչ դժվար է, էլի։ Մենք ամենաշատը ուզում ենք, որ մեր պապան ներ չվատա։ Գառնիկը այն ու ամենայնիվ աշխատելուց չի խուսափում, սակայն գյուղում հիմնական գործ չկա։ Մոտակա բնակավայրերից թեև աշխատանքի առաջարկ լինում է, բայց հաճախ մերժում է, որովհետև փոխադրամիջոց չկա։ Լինում է գործեր զանգում, կանչում են, ասենք հողային գործեր կամ ինչ-որ շինարարության մեջ բանվորություն։ Չեն կարում շատ վաղ ենք կամ ոտով ենք հասնենք ներքևի գյուղերը, որ աշխատենք, հետ գանք ոտով հոգնած, կամ էլ պիտի 2000 դրամ տանք տաքսում, եթե գանք, գյուղը մեջ եմ, ծառի գործը, փողը անակ, կելորներն եմ բացում, իսկ հարևանի, որ ես տեղ չելնում խոզերին տիրություն եմ անում։ Երիտասարդ ամուսինները պատմում են, որ որդիները ուտելու բան չեն պահանջում, հաճախ զսպում են քաղցը, եղածն էլ պահում են 3 համյա քրոջ համար, ու միշտ լուռ երազում։ Հրաչանավ, խաղարիկ, իրապանրանները հետնա կպչուկ, շղթաններն էր հետը, տենց կախած սախում են։ Պահա լինում, որ դաժը հաց էլ չի լինում։ Մեկ-մեկ հարևաններից են ճիշտ ասած խնդրում, բայց ամեն դեպքում չի լինում անընդհատ համաչումը։ Ներքևի խանութներից եմ հետ բերում, կամ էլ ստե մի հատ փոքր բուտկա կայտեից եմ եկալում, պարկով գործ այն ու տանում տալիս եմ։ Ես լսել եմ, որ պապաս աշխատում է, որ ամեն ինչ անի, բայց չի ասում։ Քանի որ դպրոցը հեռու է, Երանուհին ու Գառնիկը հարևանների հետ մեքենա են վարձել, իրենց երեխաներին դպրոց տանել բերելու համար, բայց Աշոտն ու Արսենը հաճախ են դասերից բացակայում, որովհետև ծնողները մեքենայի վարձը չեն կարողանում տալ, թեև հատկապես Արսենը սովորել շատ է սիրում, մշտապես դասագիրքը ձեռքին է։ Ամուսիններին շատ է մտահոգում, ավակ որդու, Աշոտի առողջական վիճակը, տղան երիկամի խնդիր ունի, ու երբ փորձել են նրա համար հաշմանդամության կարգ ստանալ, ասել են լրացուցիչ հետազոտություններ են անհրաժեշտ։ Ինքը մրցել է, բաշկիկը սարասել է, տայել են, նրա ասածը չեմ հիշում։ Երիկամների անբավարարություն ունեցավ, տարել ենք հիվանդանոց, համարի արդեն ծանր վիճակում ենք տարել, ասոր վերակենդանացում եղել, ես չեմ էլ տեսել էլի, դաժե իրան չեն թողել, որ ես մտնեմ։ Ասել են կյանքը 50-50-ը, դիալեզն էլ, որ միացնեն, կարող ակպնեն սարկերակին, մենա տեղն տեղ էր եղես, բայց վերջի շանց հետ ել, ուրիս ճար չկար, չեն կարան նեկարակեր եմ հետ ապրումների, հետ եզե հետ ես տանում է, պիտի տանի ստուգման, իրանց մոտ գրանցված էր բան, եթե ոչ կարասա տանեմ, ոչ կարասա թոշակը դեզեմ, իրան թոշակը հասնում։ Աշոտ իր առողջության մասին չի ուզում խոսել, բայց ապագայի հետ կապված ծրագրեր ունի։ Որ մեծանամ, աշխատեմ իրանց պահեմ, ամենչով ապահովեմ։
Տան պայմաններն անտանելի էին։ Միակ պատուհանը ցելոֆանապատ էր։ Անձրևի եւ ձնհալի ժամանակ տանիքից կաթում է, եւ կացարանի պատերը մշտապես խոնավ են։ Հատակն էլ բետոնապատ է։ 10 տարի վարձում եմ ապրել։ Ինձ պապաս ու եկավ ծախեց Ռուսաստանել։ Եկան էսի առան։ Ես ուզում եմ իմ ընկերներին կանչեմ, բայց իրենք ասում են ձեր տունը լավ։ Խնդրում ենք, որպեսզի գոնե մի քիչ աջակցեք, վերանորոգեք, էլի։ Որտեղ հնարավոր չի այս մի սենյակի մեջ 5 հոգով։ Այդ տարիներին մի կերպ են գոյատևել ու չէին կարող գումար տնտեսելով քարը քարին դնել։ Ինչ եկել ենք էս 3 տարի այսի եմ սարքը, ինչքան կարացել եմ։ Բաղնիկ զուգարանը սարկում։ Ես ուզում եմ մեծանամ, որ շատ բողաշատը մարդում ուսինում սարկ եմ պապայիս հետ։ Նրա, մենակ մարդում ուսին հավատվում է, ես ուշ չում եմ, ոչ էլ նրանց նպատակ ինչ ես չեմ կարող ասում էդի սուտա։ Գառնիկը վստահ չէ, որ կկարողանա երեխաների համար անհոգ կյանք և ապագա ապահովել, դրա համար էլ ֆիզիկականից բացի հոգու մեծ ցավ ունի։ Բահարաթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։